երջին հարցը, որը քննարկել էինք նաև առաջինի ժամանակ, առաջին հարցազրույցի ընթացքում մենք խոսել էինք տարածքների համաչափ զարգացումից, մարզային խնդիրներից, հատկապես Ամբրանը դուք շատ եք հայցելում մարզեր, զրույց, զրույց, զրույցում բնակիչների հետ, եւ եթե այդքեր կլինի համեմատել մեկ տարվա դրամատրությունների փոփոխությունը, ակնկալիքների փոփոխությունը, ինչ են ասում մարտիկ մարզերում։ Մարտիկ մեկ տարի առաջ շատ մեծ հույսեր ունեին համաչափ տարածքային զարգացման իմաստով։ Այսօր շատ մեծ հյասթափություն կա։ Այդ հյասթափության հետ մեկտեղ նաև այն տեղերում, որտեղ որ ասֆալտ է արվում, օրինակ, որտեղ որ որոշակի շինարարություններ կան, այդտեղ բավականին դրական մարդիկ էմոցիաներով լցված են։ Վերջերս ես, ես եղա Աբարանի շրջանի մեխանի գյուղերում եւ նախկին գլխավոր դատախազ ավան հովսեփյանի գյուղ հասանք, երբ որ գյուղը ավարտվեց, ցուցանակը ավարտվեց գյուղի, այդ տեղից այլևս չկա ասֆալտապատում, բայց դեռևս երկու գյուղ կա։ Հիմա այդ երկու գյուղերի դեպի երկու գյուղերի գնացող ասֆալտը ջրահարածման համակարգով բանով մեծ տեխնիկաներ մտած արվում է։ Եվ Բարձրացած չէ որ մարտած կենսամակարդակը դրանից մեծ հաշվով չի փոխվելու։ Իրան Իրանց ոնց որ իրանց գտածն ու զբաղվեն են շառավանքերում զբաղել։ Բայց վստաաբար իրանց որոշակի տրամադրությունը փոխվելու է, ауրան իրանց փոխվելու մի մի է։ Եվ այդ մարտիկ մի գուցե միայն այդ ասֆալտով բավարարվեն ու այլևս ովև է հարցով, ովև է դժգոհություն չկա առաջնային պլան եւ չդժգոհեն։ Շատ տեղերում ունենալու են նման իրավիճակ։ Բայց դա ա, չի լինելու օրինակ մեծ քաղաքների պարագայում որտեղ որ մարտիկ ավելի այլ դրամաբանության մեջ են ապրում ու նրանք կարծում են որ դա պետք է արվեր եւ դա մեզ համար մի դարձրեք մեզ լավություն այլ խոստացված ռեֆորմներն ու կյանքի որակի բարձրացումը արեք իսկ կյանքի որակը քաղաք Երևանի հետ, հետ համեմատած անգամներ ցածր է ողորմերում որի պատճառով էլ մենք ունենք աստեյական քաղաք պետություն էստեղ, այսինքն Երևանը առանձին պետությունը պետության մեջ։ Իր абսուրդներով։ Պատկերացրեք, որքանով է արդար որ Երևանում մանկապարտեզ գնացող երեխայի համար ծնողը չի վճարում, մարզերում վճարում է։ Հիմա ոչ թե պետք է այնպես անել, որ Երևանում էլ վճարեն, այլ պետք է այնպես անել, որ որևէ մարզում մանկապարտեզը չլինի վճարովի։ Եվ այս սոցիալական արդարությունը վերականգնել։ Հիմա դա 탤անչիների փողերով եկան ու թե ոնց եկան, պետք է արվի։ Որտեղ եթե դա չի արվում, մարդկանց մոտ եղած անարթարության զգացողությունը չի աճնելու։ Գոնե այդ մասով, հա, եւ մարտիկ շարունակելու են ձգտել դեպի մեծ քաղաքներ, կոնկրետալ Պարագայում Երևան, որտեղ քանկիվորակը ավելի ճարծրա։ Եվ ունենալու են շարունակաբար ղերկենտրոնացում իր բնապահպանական, առողջապահական, Կառավարման, տրանսպորտային բոլոր տեսակի խնդիրներով եւ ունենալու են ազգային ամտանգության համար վի տանկս պառնացող խնդրեմ, սահմանամերս եւ այլ յուղակար համայնքների համար, որտեղ մենք 8-ի պես անաժիշտ են, որ մարտիկը ապրեն եւ զբաղվեն յուղատնտեսությամբ։ Շնորհակալություն, պարոն Մարոյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես կարծում եմ, այս մասը ամփոփման համար շատ դրական էր, որովհետեւ դա իսկապես ամենա շատ որպես դրական հանգամանք նշվողն է եւ պետք է միայն հուսալ, որ այդպիսի հանգամանքները կշատանան։ Շնորհակալություն Ձեզ եւ ուսանք եւ նաեւ ուզում եմ ասել, որ մեր որեւէ նախաձեռնություն իդ չի մնալու գործընթացներից եւ մարդկանց առորիայից եւ անդատ հartifactId իրախավորելու ենք մարդկանց խնդիրների լուծումը, որտեղ մենք ընտրությունների ժամանակ ասել ենք, որ մենք գնում ենք մեր ներուժը, մեր գիտելիքը, մեր փորձը, մեր կadrերին օգտագործելու բացված պետական շինարարության հնարավորության մեջ։ Այս մեծ շնորհությունը բացված էր եւ շարունակում է դեռևս բացված մնալ։ Որքանով է դա ստացվում, արդեն այդ մասով նաեվ գահхваծ է իշխանության khoaակական ճամքից, որը որ մենք քննարկման արդյունքում արձանագրեցինք, որ շատ-շատ-շատ-շատ շատ, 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 շատ իմաստներով ողակի չկային։ Եվ ա, այս առումով մենք միլ ուությամբ շարունակելու ենք պետական շինարարության մեջ մեր ներդրումը ունենալ։ Իս մի ուշանում, կառուցելու ենք գործող իշխանության այլ ընտրանքը, այլ ընտրանքին լինելու համակարգը, որը լինելու է ապակա իշխանությունը։ Ցանկացած նորմալ երկրում գործող ընդդիմությունը դա ապակա իշխանությունն է։ Հետաբար, այդ ապակա իշխանությունը պետք է այսօրվանից կառուցել, որ մարդկանց աշկերուն մարդիկ դա տեսնեն, որ դա գովիծություն ունի եւ որևէ իշխանապողություն հղի չէ, ինչ որ անասելի եւ աննկարագրելի ահասարսուր վտանգներով Եվ դա պետք է լինի ժողովրդավարական Հայաստանի հենց քաղաքականը, որ ցիկլներով փուլ առ փուլ ընդրությունների միջոցով Հայաստանում թե ու ունենա մի 20 տարի իշխանապողություն, նոր մենք կարողանանք խոսել, որ Հայաստանը ժողովրդավարական երկրประเทศ քաղաքական երկրներ։ Ոճի մենք ընդրությունով ասել, որ այս ընդրությունն արդար է, չէ՞, դե ուրեմն նորմալ արդեն մենք ժողովրդավարական երկիր ենք։ Այսինքն այդպես չի։ Հետաբար այդ երկու ուղություններով կարկնում եմ աշխատանքները շառնակվում են, եւ օկտեվելով էս եթե ուզում եմ բոլոր այն մարդկանց քաղաքացիներին ուժերին կոչաներ ով ովքեր որ տեսնում են գործող իշխանությունից եւ նախկին իշխանությունից նրանց եղած տրամաբանություններից դուրս համակարգ կառուցելու գործով շահագրգռված են կապվել մեծահարուստ հայաստանի հետ՝ միանալ այս շարժմանը եւ վաղթե ուժ միասին ձæորել այլ ընտրանկային համակարգը որը փոխարինելու է գործող եղած համակարգին Շնորհակալություն հետաքրքրության համար եւ շնորհակալություն շունակալ. մեր հայրենակիցներին հետեւելու համար։ Կհանդիպենք մեր հաջորդ երթերներին։ Շնորհակալություն։